Հրատապ լուր, մահափորձ Էրդողանի դեմ, ինչ է կատարվել վերջին պահին։ Լուրեր.com-ը գրում է, Թուրքիայի անվտանգության ուժերի աշխատակիցները շաբաթ օրը պայթուցիկ սարք են ոչնչացրել Սիրտ քաղաքում, որտեղ ընթանում էր հանրապետության նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի հանրահավաքը։ Այս մասին հայտնում է 10-ը, հղում անելով Ցումհուրիեթ թերթին։ Հերակառավարվող ռումբը հայտնաբերվել է հանրահավաքի անվտանգությունը ապահովող ոստիկաններից մեկի մեքենայի տակ, ինչպես պարզաբանել է թերթը, պայթուցիկ սարքը հայտնաբերվել է վերջին պահին և ոչնչացվել է Էրդողանի ելույթի մեկնարկից քիչ առաջ։ Սիրտը գտնվում է երկրի հարավ արևելքում։ Թուրքիայի նախագահն այս քաղաքեր ժամանել շաբաթ օրը իր կողմնակիցների առջև ելույթ ունենալու համար։ Փաստորեն արձանագրում ենք, որ Էրդողանի դեմ ակնհայտ մահափորձ է կատարվել։ Կաշարք վերցրած 3 պարեկներից մեկը ձերբակալվել է, քրեական գործ է հարուցվել նաև կաշարք տվողների նկատմամբ։ Քրեական հետապնդում է հարուցվել ՀՀ ոստիկանության Պարեկային ծառայության 3 աշխատակցի եւ 2 քաղաքացու նկատմամբ։ Պարեկներից մեկը ձերբակալվել է կաշառք ստանալու եւ այլ հանցավոր արարքներ կատարելու կասկածանքով։ ՀՀ հակակոռուպցիոն կոմիտեի վարույթում քննվող քրեական գործով ՀՀ ոստիկանության ներքին անվտանգության վարչության օպերատիվ աջակցությամբ կատարված քննությամբ հաստական տվյալներ են ձեռք բերվել, այն մասին, որ ՀՀ ոստիկանության Պարեկային ծառայության 4-րդ գումարտակի Պարեկ ԱԱ-ն, տեղեկանալով, որ առանց ԱՊԱ պայմանագրի տրանսպորտային միջոցը վարելու համար Պարեկ ՎՄ-ի կողմից իր ծանոթի նկատմամբ 100,000 ՀՀ դրամ տուգանք նախատեսվող վարչական իրավախախտման արձանագրություն է կազմվել, հիշյալ Պարեկին դրդել է կատարել պաշտոնյական կեղծիք։ Մասնավորապես ՎՄ-ի կողմից արձանագրությունում նշվել է, թե իբրև քաղաքացին տուգանվել է երթևեկության ժամանակ հեռախոսակապից օգտվելու համար, որի արդյունքում 100,000 ՀՀ դրամի փոխարեն վերջինս տուգանվել է 10,000 ՀՀ դրամով։ Այնուհետև հիշյալ քաղաքացին տեղեկանալով իրավախախտման փաստը ոչ պատշաճ արձանագրելու և դրանով էականորեն նվազ չափով վարչական պատասխանատվության ենթարկվելու մասին, Պարեկային ծառայության մեկ այլ պաշտոնատար անձի ԱՄ-ի միջնորդությամբ իրոքտին ակնհայտ ապօրինի գործողություն կատարելու համար ԱԱ-ին տվել է կաշառք։ Բացի այդ, ըստ նախաքննությամբ ձեռք բերված տվյալների, Պարեկ ԱԱ-ն պարբերաբար չի արձանագրել մեկ այլ քաղաքացու իր ծանոթ ԳՄ-ի կողմից կատարված ճանապարհային երթևեկության կանոնների տարբեր խախտումներ։ Իր հերթին հիշալ քաղաքացին ճանապարհային երթևեկության ոլորտում ԱԱ-ի հովանավորչությունն ու թույլտվությունը ստանալու և հետագայում իր կողմից կատարվելիք իրավախախտումների համար վարչական պատասխանատվությունից ազատվելու համար նշված Պարեկին տվել է կաշառք, ձեռք բերված հանցավոր համաձայնության շրջանակներում ԳՄ-ն հետագայում շարունակել է ճանապարհային երթևեկության կանոնների խախտումը, տրանսպորտային միջոցներ վարելը, սակայն հայտնաբերված իրավախախտումները չեն արձանագրվել ակնհայտ ապօրինի գործողության համար կաշառք ստացած Պարեկ ԱԱ-ի անձնական միջնորդությամբ։ 14/03/2022 թվականին ՀՀ ոստիկանության Պարեկային ծառայության աշխատակից ԱԱ-ն ձերբակալվել է կաշառք ստանալու և այլ հանցավոր արարքներ կատարելու կասկածանքով։ Իդեպ վերջինիս բնակարանի խոզարկությամբ հայտնաբերվել են ռազմամթերք հանդիսացող փամփուշտներ։ Նույն օրը ձերբակալվել է նաև Պարեկին կաշառք տված քաղաքացի ԳՄ-ն, որին 15/03/2022 թվականին մեղադրանք առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 312-րդ հոդվածի առաջին մասով նրա նկատմամբ, որպես խափանման միջոց ընտրվել է կալանավորումը։ 16/03/2022 թվականին ԱԱ-ին մեղադրանք առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 311-րդ հոդվածի 2-րդ մասով 2 դրվագ և 38/314 հոդվածի առաջին մասով նախատեսված հանցավոր արարքների կատարման համար։ Քննիչի կողմից միջնորդություն է ներկայացվել Երևանի ընդհանուր իրավասության դատարան, ԱԱ-ի նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու համար։ Կաշառքի միջնորդություն և պաշտոնյական կեղծիք կատարած մյուս պարեկների, ինչպես նաև կաշառք տված ևս մեկ անձի նկատմամբ քրեական հետապնդում է հարուցվել համապատասխանաբար ՀՀ քրեական օրենսգրքի 313-րդ, 314-րդ և 312-րդ հոդվածի առաջին մասերով, նրանց նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել ստորագրություն չհեռանալու մասին, վերջիններս տվել են խոստովանական ցուցմունքներ։ Նախաքննությունը շարունակվում է։ Պանկալսյան, կցանկանայի նախ նշել, արդյոք տարադրամի արտահոսքի վտանգ կա այս պահին, և եթե այո, ապա կանխելու համար արդյոք Կենտրոնական բանկը կարող է որոշակի սահմանափակումներ մտցնել տարադրամի ձեռքբերման նկատմամբ, և հաջորդը, այսօր սոցիալական ցանցերում փաստաբան Ռաֆի Ասլանյանը տեղեկություններ տարածել, որ Խաչատուր Սուքյասյանի ընտանիքի հետ փոխկապակցված Հայեկոնոմ բանկը հրաժարվում է վերադարձնել քաղաքացիների 100 հազարավոր դոլարների երկարամյա ավանդներն ու վճարել դրանց դիմաց տոկոսները։ Այնտեղ մանրամասնել է խնդիրը, դուք ճանոթ եք խնդրին, և արդյոք Կենտրոնական բանկը այստեղ անելիք ունի։ Շնորհակալություն։ Ինչ վերաբերում է տարադրամի արտահոսքի հետ կապված սահմանափակումներին, կարծում եմ, որ այս փուլում
խնդիր չկա, դրա կարիքը չկա։ Ես գիտեմ, որ կան երկրներ, ովքեր որ օրինակ կանխիկ տարադրամի արտահոսքի վերաբերյալ վրա որոշակի սահմանափակումներ են կիրառում, բանկային համակարգի գործընկերների կողմից որոշակի լուծումներ այդ հարցի կապակցությամբ տրվել է, բայց այնպես, որ կենտրոնական բանկը ինչ-որ դիրեկտիվով կարգավորի այդ իրավիճակը, այս պայդրությամբ դրա անհրաժեշտությունը չեմ տեսնում։ Ինչ վերաբերում է ձեր նշած հոդվածին, հոդված էր դա ճիշտ ասած ծանոթ չեմ, կծանոթանանք, եթե ինչ-որ անհրաժեշտություն լինի միջամտելու, ուղղակի թույլ տվեք, բան անեմ, կասկածանքով մոտենամ այն հարցին, որ Հայաստանի Հանրապետությունում հնարավոր է այս պահին իրավիճակ, որ մարդկանց ավանդները որևէ բանկ չվերադարձնի։ Պարոն Մղդասյան, բարձր շնորհակալություն, պարոն Գալստյան, մի քանի հարց, երբ որ մենք նախորդ ուրամասվիսի ժամանակ էինք խոսում, հարց հնչեց, թե Swift-ից անջատումը Ռուսաստանի ինչ հետևանքներ կունենան, դուք ասացիք կարճ ծանր և չմարամասնեցիք այդ ժամանակ, հիմա ռուսական բանկերի մեծ մասը թե պատժամիջոցների տակ է 70%-ը, մոտավորապես այդքանն էլ, եթե չեմ սխալվում, Swift-ից անջատված են կամ բանկեր, որ դեռ գործում են։ Հայաստանի բանկերի հարաբերությունները արտաքին, այսինքն կոնտրապարտները, հա, իրանց արտաքին աշխարհից սպասարկում են մեծամասամբ ռուսական բանկերի միջոցով։ Այստեղ հայկական բանկերը ինչ խնդիր ունեն հիմա, արդյոք ունեն թե չունեն։ ՎՏԲ բանկի մասին մասնավորապես, եթե չեմ սխալվում, նշեցիք պատժամիջոցների տեսանկյունից, անոն չտվեցիք, բայց ամեն դեպքում տեսեք, ինքը խնդիր ունի վիզա քարտի հետ կապված, եթե չեմ սխալվում, եղավ վիզա մաստեր քարտի հետ կապված, եղավ նաև հրապարակում Թեղուտի հանքի հետ կապված, որ ընդեղ ևս խնդիր կան, որովհետև այդ բանկն է տնօրինում։ Հարց հետևյալն է, ռուսական ներդրումները Հայաստանում ինչ որ առումով, չասեմ վտանգված, կտուժեն այս ամենի արդյունքում, երևստայության հայաստեղության Հայաստանի տնտեսությունը ինչպես կտուժի այդ տեսանկյունից, որովհետև կան շատ մեծ համակարգաստեղծ ընկերություններ Հայաստանի տնտեսությունը, որ ռուսական ներդրումներով են, UKJD-ից սկսած, չգիտեմ, Armenal եւ այլ եւ այլը, այս առումով ինչ սպասումներ ունեք, սպասումներ ունեք կենտրոնական բանկը։ Եվ վերջին հարցը, արտասահմանցիները, մասնավորապես ռուսաստանի քաղաքացիները, որ տեղափոխվել են Հայաստան հիմա, խնդիր ունեն բանկային հաշիվների բացման հետ կապված, դիմում են բանկեր, երկար ժամանակ դրանց սպասեցնում են, հետո մերժում են շատ հաճախ, որն է պատճառը, արդյոք պատժամիջոցներով է սա պայմանավորված։ Ուրեմն Swift-ի հետ կապված նախորդ հանդիպման ընթացքում հարցին ծանր պատասխանելուց հետո մենք, ինչպես նշեցի արդեն, որոշակի աշխատանք ենք իրականացրել, ակնկալելով որոշակի զարգացումներ, կարծում եմ ճիշտ է եղել, որ մենք պրոակտիվ ենք եղել այդ հարցում, ու այս պայդրությամբ բարեբախտաբար Հայաստանի Հանրապետության բանկային համակարգը արտաքին վճարումների հետ կապված խնդիր չունի։ Մեր բանկերն էլ, մենք էլ ակտիվ աշխատում ենք